Ya, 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 ya
Шимаш. Шат мехкавен, хакавен. Ананасу, бананасу, менак чай гахамен. Мис вихину, хаки я шор чекла. Диги нема ин занец ин чек узум. Ой, то дуаме ту дес чек нице панусе. Из тазы кынгат варак сармана ош. Карага, дурс еке карак. Твеким окунутян карак, дурс кытырым ак. Я. Арамай сага. Че азыщан, онур ета палсака. Zeto ucu chi aslu. Ay, hente diye kuzey manay. Hente di kuzey manay. Ege çoğuş, vartu şimdi hasni. Akış havadın da hasni. İvret darani heruşin da hasni. Zipes, meyarım kanat chi hasni. Dikin des hames pahaya geli. Tu, tu hume de tam pahaya gal. İm pahaya gal durup açar ekini. Hani yumkes kalkut ka kasem. Ne vakit sek?
Rodic Veris, da vin. Și pe oră chidez, ha, da vin. Rodic, dus, dus. Ară. Dus. Ară. Pes. Kenat, șoveț aragan, șoveț aragan bancă, ha? Mișcane. Iși pes mișt, xan, hazar, tailan, copeca. Cu Rodic, dieresun, hazar, e. Vă, să... Ce custă andrușit că nică? Ce custă andrușit că nică nici chide. Et mânat azi nici sere.
Maroya. Ինչ պիտի սերեն, կան եգար խեշգժացիր ու տիա 6000 էլ ավել ծերին։ Յա։ Սինչե։ Հա, սինչե։ Լավը, մի ավելի խորոնք։ Չգեր մադեր, դա մի քաշը էլ մի քաշը, մադեր չէ զտմը, չէ, կերծ է մի քաշը, իմ։ Բարև բժիշտ։ Եսով է։ Վողոդն է։ Վարոդը ես է։ Ինքը նախջին Վողոդն է։ Ես ներգա գորդն եմ քեզ է, բժիշտ։ Հուսեք, ասեք, լսում։ Դիտեք լսեք։ Բժիշտյան, սարն են մայրետիկ ինձիք սեն կոտոշ։ Ինչու։ Կեմին ես, կնգաս դիրես։ Ոչ։ Իկե չի ճանչը, չէ։ Սիրով ու կեն է։ Եվ ինչ։ Ես էլ իմ առողջությանը սպասինգը մտածը։ Ինչ է եղել ձեր առողջությանը։ Երկու տարի եմ ձիք սեն կոտոշ։ Ասում են տողասը։ Կսեն բայց չի ձերի։ Իչը։ Հոտոշ է։ Աստե ինչ պարտադիր։ Պարտադիր չէ։ Պարտադիր չէ բժիշտ։ Ոչ։ Վայս ինձ ես տեղեքցին բժիշտ չան։ Ես է գիրեի կարծումին պագանսումին։ Կոտոշ։ Ջա, ախտոջան, պարտումերի այ բաժնի ի՞նչ ա քո։
շատ նորմալ մարդ եք, բայց հաճ չկա այդտեղ։ Ձեք, միոպի ձեք, բալ, տուշ, արդ, երկու հատ նապաս, հուլապ։ Ես չեմ տխյան։ Երկու հուլապ ձեք։ Պապա, ինքը չյացնում սա։ Մեկ, ապես, ուղը վերես։ Երկու, ապես, դեհեմի մարդավարի պածադերի, ինչու մեր բալին հատ չես տվել, պապան, ձակ պապան, վրախ պրս, կանեստրը տվելս խոխին գրգել եք, հա, ոտ զակրը տալի, ոտ շլան գրը, բայ ոս տանք է թացախ պրս, ոտ, բայլ, կանոստրը տալ մեզ, շլանգնու ձեկերը չես տելու, կես կեն է հատիք, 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 ազիս, ծինիք չալ, մերդիմ տնբուլների, ամուս չալ, կաղցըր, մի տողցը, Ինչ եղ է, այս է միշտ է, ես ով է, ով է հայքենի, որս է մոր կուրիս տղեն եկը հավատաս։ Կեզ կեզ ես տենե հա։ Ելա հատ պեկչը։ Հա, սոված ես չէ։ Հա, սոված եմ։ Նստի մի հուզվի թումելա չէ։ Հեկչը հատ է։ Հատեքիցի հատը։ Դորե կանչը, դորե կանչը, անում չէ։ Սիտ։ Բենբուր։ Արի։ Սիտ ճան, արի, ազիս։ Դու դուրը լ Մետ ատորնար արի, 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 ատորնար արի, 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 ռիսկով արի, ռիսկով արի, հիշվ, արի, ինչ է եղ ուղա, չէ մի ատում կյանք, նստի, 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 ազիս ճան, կաղցեր, նստի, նստի, հեմի չայ բուտի խմեք, դա չայ թունեք, նստի, գարգար ճան, ինչ էր անում Գիտի, ես փոքր չաշկովի ես կխմեմ։ Կատողա, հատ խերույա, գիտի։ Հատ կեր, հատ։ Ար, ար, ան, կարակնը վերցրա լավ, կեր ավիս չը, կեր, սովը տեմ, կեր։ Մի կովի մտնեմ ձեզ էր։ Դուլը դուր նա է, դուր կսատ կարակի հասությանը նա է։ Սիդիկ։ Այպես, պես, տնաշ չեն էր, ժանում կայնա դատանոք ենք զված են, պես է պանտեղնի, պես կաղակ կեղնի, պես տնասպարանց կեղնի, ույս, կա, այ, ավիս մերիմ կյանքի նստեք, նստի ալիք չան, արի, արի, վահետյան, արի նստի ազիս չան, կամոս մերիմ կյունքի նստպես, երձիմի կյունք, կատղա, միս ենգի, սա մի գորդագիցը ձելոյն հայել է, հաշումա Ma da foderis? Ma da foderis?
از این جان اگلم کوته کوتون ده چوکی کاغچی بیخو از هر طرف حامل نکارو حامل نکارو باریک کار تو کانون میخانگاره یه نوریسته نمی چوکی یه نوریسته چه چوکی چوکو رسته نمی چه چوکی یه که نه اینجه ره ایش کیزه اگلم سوکری کن لزاموری چی ترکو هزار طرف پاکو زد الی بی جاکی چه ارگو هزار طرف؟ ارگو هزار طرف آه کلی کورن زی زغن گلر آر هزار طرف می خرگه آر بنا کنا از تغانر می چوکی کنا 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 اچتا تو کنا تغانر کنا شاد شد را گلم بمی کسی پوستان زا شاد شد را گلم احسان گامل وای کلی گلی دوسته غیس کوزن لسی پوزن Bukan sen orası da çok güzel hiç. İyice ne zaten. Arkas hangisi ki hangarız? İyice ne egelem. Lasi poğa ege helte kuzet. Egelem surk karabedi kagacı. Lasi poğa mi umiz kuzet? Surk karabedi kuzet. Ergo hazar tera. Verdi bir an. Ergo hazar tera. Haa kavuş denir zangenzi. Zangele zange. Zange. Haa morasıyla yarız hazar tera mı? Bacaz kezeli steftesa gideci ha. Ez vatsar hiç toğ ilerli. Vay Mehdi Kezi Şad Şad şenora kalem Şad şenora kalem Toğa gırgez gırgez Abris Hemen imatı de Un hetke gırgez Kese iranç kıpaye Kesen zikudan Ağış Ya! Ne diyor? Sa, dur! Dur, üstelik iş gördünüz.
Mamadi. Ja,
Nicht? Diagnose nicht bedürfen. Ես ասում եմ իրենց։ Դա։ Դա, պատահեցի, մի մոտ շուտով եմ դուրս գալու, պատահեցի։ Դիսցիպլին։ Քդրեմ արագ։ Դա, քիչի արագ։ Դավայ։ Նրանք ելեն այդ կարծիքը։ Հապնալը դա։ Դավայ, իշու։ Այո, այո։ Քիչի։ Այո։ Կլուբջի։ Ահա։ Կլուբջի։ Դա կլուբջի։ Իշու կլուբջի։ Ահա։ Եկավիաժան մարդիկ նույն կարծիքին են, որ դուք չարորակ քաղցկեղ ունեք, ի ուրախություն ձեզ, և մեկ ձեզ համար ցեխեր եք նշանակել։ Ինչ ցեխ, բժիշկ? Ցեխի բանաներ։ Բանեն, ռակին օգուտ է։ Օգուտ չի տա, պանիկ ջան, բայց յանի 20 կամաց-կամաց հողին վարժվի։ Տրասին ծանոտ ես սկսեմ, դյուղ կուզեմ էր տամ։ Մետ տդորըմ նվադադա սլացեղ էտ։ Ինչ? Ասեմ բուն թեմային անձի։ $20, դու դաս։ $20? Ուշտ է իտու դու դան, դու դաս։ Վելավ, արի։ Դամ։ Արի, արի։ Hey! Du bist
Աշոցքի ալպիավլերներից պխող զուլալջերով և գերմանական տեխնոլոգիաներով պատրաստվող Գյումրիի հյութերի ու զովացուցի չմպելիքների մեծականակ մատակարարումներ Երևանյան խանութից, նարինջ, կիտրոն, կոլա, անանաս, բնական կոնցենտրատներ և անմահական համ, ույուտ ֆիրման։
Դեդեր, դեդերիք. Դե այս, երկես կե, հարաշվել է, եգել եմ որ մեղկերից թողություն տա. Ասա որ թես, լսում եմ կինց. Մեկ ընգամ հետը ձի շպոտել եմ. Մեկ կնոչ են է շպոտվել? Հա, շպոտվել եշ, ում գնիգներ? Կրնասեմ, կամը չին։ Դուն ասան ես կեզի կգր հասկնամ։ Չեր կրնասեմ, դեդեր, բայց կուզեմ մեղկերիս թողություն տաս։ Դուն կեզ կնասեր, ես գսեմ։ Ինչ կսես։ Գվիդոն ինգնի դրեր։ Ինչ գվիդոն։ Կատին գործարանի մոտը կաբրի։ Կատի գործարանի մոտը։ Մեր օպեվելի դեդեր ջան տանդավսա։ Ուրդեղ։ Ուրդեղ Կատին գործարանի մոտը, երրորդ հարկ, աջվարային թուրը, ջերմակ, ջերմակներ կված։ Ջերմակ, Կատի գործարանը, ջերմակ, աջ թուրը։ Աջ թուրը։ Չէ, ինքը չէ, դերդեր ջան։ Անի կաչկ է։ Չէ։ Ուրեմն գայծակին գիրն է։ Ինչ գայծակ։ Ինչ գայծակ որ։ Հետանու կարատոգին գողկը կապրի։ Ել տանդարսա, դեդեր, գայծակ։ Գայծակի ինգինը։ Անուն ինչ է որտակերի ինգինը։ Գայծակի, հրետանի։ Հրետանու կարատոգին գողկը կապրի։ Տանդարսա, դեդեր, հրկը մրի։ Չէ, ինտես է, դեդեր ճորը։ Անի գայը չէ։ Ուրեմն բաղդիկին քնիգն է։ Բաղդիկ Անիկա պիտիլա. Ով է, ուրդեր է։ Բաղդիկին գնիգը։ Շամիրամին չրվեշի կողքին կարատոգը կապրի։ Բաղդիկին։ Շամիրամին։ Չրվեշին։ Չրվեշին, մեր չրվեշին։ Կողքին։ Մեր ով եմ չրվեշին։ Կողքին։ Կողքին։ Կարատոգը։ Կարատոգը։ Ինքը մտնաս աջ կանաչ տոմիկ սպիտակ վարագույրներ։ Յո։ Անիկա պատուհանին դեմ կագնաց է, Անիկա է, գաբույտ աչք է, գաբույտ աչք է, Անիկա պիտի լա։ Եվ գաբույտ աչք է, գաբույտ, գաբույտ, գաբույտ աչք է, չէ, ես հետո կուկամենի տերդեջան, միկշը վրազ է, ներող կերպիս, որդյակս մեղկերիտ աստված թողություն տա։ Ինչ եղավ, մեղկերը թողություն տվիս։ Չէ, բայց իրեկա լավ հասե է տվե տերդերը։ Աշխարի խաղերն է, ֆուտբոլն է, չերեմ է մի ասում
mera tu chita, chudera. Le da a smoking over. No. ¿Te da a mí no me Mama merele. Mama merele, uiș mi-a atunat și ca duma cu la. Usta, para Vega, para Vega. Usta, me ha
շուտ չեմ գնա։ Ինչի՞։ Ծոփ, սպասող կա, քաս գնաս, գնա։ Լավաց, գնա։ Դե դու ամենաս դեն եմ այդ ցավը տան, մեղակ քո։ Ահ, վերջա, մերը բեր, որտեղ է դժդի։ Այդ ուստաջան դես բակի մտա։ Քեզեկը տրաշի, քեզեկը տրաշի, ժամուկես հետո։ Ես քեզվեժի ով եմ։ Մեր համի ժամուկես պրինցիպալ։ Ահ, վերջա։ Իրան գտրաշեմ, քեզը ժամուկես հետո գտրաշեմ, ժամուկես հետո, ժամուկես։ Ժամուկեսի շուտ չի եղնի։ Շուտ չի։ Ժամուկեսը դի հաստատ է։ Հաստատ, հաստատ է, բեջա։ Ես քան չեմ կրնաս բազը։ Արտուրիկ։ Հլա մեր օբեմ քրանա այդպես է։ Ջաջանուր գնաց, ես իրեն կորե կուկակցեցե։ Գուզեմ տարաշիվ ու թոնիկ էտ, հլը մերով եմ գրանայ ու արի։ Հացար ճան, գնա, ուստեն մեղնի ճան է։ Ահա շատ։ Ուստեն ճիշտ գնաց։ Մեր տուն գնաց։ Լավ է կյանքի դմերնեմ։ Շատ կայֆ է ցավը տա։ Բախորա, ի՞նչ է։ Կալոս է գալի, ապելև է կալ։ Ես ավտույց առաջ այն գել ցավը տանեմ, հլև է կալ։ Բեր ապը, բեր ստե մի ատ պապզենք, էլ է։ Ախ, ցավը տանեմ։ Բայց։ Վարև ապը։ Հնեց, հեց մար, մենք մի գնարև ասում եք։ Հա։ Ատի ասում եք։ Ապը։ Անի վա, բոգվեց և գլորվեց։ Անի ուրնը կալոս է։ Այո, այո, անի, ավտո մեկին է, չեք տեսել։ Ատը կարող է պլան ես ուզում։ Այ ենքեր, ինչ պլան, ինչ պլան, հասկանում եք, հենց նոր, ընտանիքով, մեկին էրև գնում ենք, խեջուղով, հասկացենք, անիվը պոգվեց և գլորվեց, առագություններ չին ենք, հասկանում եք, առագություն չկա։ Ապե, կարող է արախ մարախ ես ուզում, ապե։ Այ ենքեր, ինչ օղի, ինչ օղի, ինչ օղի, ես ես բացատրում եմ, հենց նոր, պատկերացում եք, հենց նոր, խեջուղով գնում ենք, մեր մեքենայով, մեր անձնական մեքենայով վերջերս եմ գնելը, հասկանում եք, վիճակախաղով եմ շահել, գնում ենք էսպես, հանկարծ, պատկերացում եք, անիվը պոկվեց և գլորվեց։ Անիվը կալոսն է ապե։ Այո, այո։ Կարող է ծակվում ես ծավը տանեմ։ Հա։ Ոչ չի կասում ինձ ծակվել, ինչ բան։ Ես ես հասկանում եք մարդավարի բացատրում եմ, դուք ինձ ուշադիր լսեք, խնդրում եմ ձեզ, հենց նոր, ձեր կողքից, որ անցանք մեքենայով, պատկերացում եք, մեծ արագություն չկա, շատ դանդաղ, անիվը պոկվեց և գլորվեց, ես ուզում եմ իմանալ, դուք տեսել եք թե ոչ։ Ավելի լավ են Ես ինձ, սա քանի հանկարծ ինձ
Davajane. Kovic Kristanov. Sa yes ne rivkertan. Ha no. No. Sa. No, Hamix. Sa. Was hast du? Oh,
Thank you.
ես ինչու ցավը տանեմ։ Չէ։ Ի ապենոցի թույնի համար եկան քարծրին, չես ինչու։ Եհապ ջան, ես երկոր է դու արեք, դու ամիս մեդո ես եկել։ Դե։ Ես իմքը քելեստակ տիրոջը հարցնիկ դիստինկ կա։ Է։ Ապեք շես Չերեզա։ Շիապ դու գուզես կոնկրետ օծի հետ խոսայիս։ Է։ Վահա։ Չեգով, սպես էտ բանքիղն էր ես անձևին ուլիցը մեջտեղ կայնը ծրելը, կայ, յո։ Մորկուր։ Մորկուրը մամատ է։ Մորկուր։ Եա կտած երկերը, դի ինկ էրա։ Ես կլիով չկա։ Ազիշ ճան, դուքու ճարտած ու դշկի դմասին մտա ձեղա։ Դնոշուն ժամով կայնը ծրելը չի կա, սպես էտ բանքի� Ed Adlos nered kanash tsuskuda. Ha, khiyar. Ye, hardzire vardzire biari papes gnats khiyar. Chu goftan ashene chega velav. Spes et bankir neres Andrevin kaynatsrel evun. Yes, laver jarit kenes. Chi azis? Zeta ashkeri tras. Thank you.
Thank you.